Կառավարության իստիհար գելի մասնակիցներ, սիրելի ժողովուրդ, Ադրբեջանը շարունակաբար սրում է իր ադրությունը տարածաշրջանում, այս անգամ Ալպորինի կերպով հսկիչ անցագրային կետ տեղադրելով Լեռնային Ղարաբաղը Հայաստանին կապող Լաչինի միջանցքում։ Ու եթե միջև հիմա Լաչինի միջանցքը փակ էր կեղծ բնապահպանական ակցիայի պատրվակով, հիմա արդեն պաշտոնապես փակվել է Ադրբեջանի կողմից։ Սա ոչ միայն տարածաշրջանում լարվածությունը մեծացնելու, այլև Լեռնային Ղարաբաղում հաստատված հումանիտար ճգնաժամը խորացնելուն ուղված սադրիչ քայլ է։ Միջազգային հանրությունը այս անգամ հստակ գնահատական է տվել ադրբեջանական հսկիչ անցանգրային կետի տեղադրմանը Լաչինի միջանցքում։ Բայց կարևոր է նաև արձանագրել այս և սրան նախորդած մի շարք գործողությունների իրական և խորքային նպատակը։ Այդ նպատակը Լեռնային Ղարաբաղի հայության էթնիկ զտումներ և ցեղասպանություն իրականացնելն է, և հենց սա պետք է լինի մեր բոլորիս միջազգային հանրության ուշադրության առարկան։ Հաջորդ հարցը, որ Լաչինի միջանցքում հսկիչ անցագրային կետ տեղադրելով ավելի է սրվում, հետևյալն է. որքանով է Ադրբեջանը իրեն պարտավորված զգում կատարել իր միջազգայինորեն ստանձնած պարտավորությունները։ Լաչինի միջանցքում հսկիչ անցագրային կետի տեղադրումը 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարության 6-րդ կետի կոպտագույն խախտում է։ Առիթ ունեցել եմ ասելու, որ 2020 թվականի նոյեմբերի 9-ից ի վեր Ադրբեջանը խախտել է Եռակոմ հայտարարության ըստ էության բոլոր կետերը։ Այս ամենի արձանագրումը, սակայն, պետք է բերի կոնկրետ եզրակայությունների և ուզում եմ ներկայացնել նաև մեր պատկերացումները իրադրության ընդհանուր կարգավորման վերաբերյալ։ Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախումբը պետք է վերահսկողության տակ պահի Լաչինի միջանցքը և այսպիսով ապահովի միջանցքի բնականոն գործունեությունը։ Այսինքն, բացի Ռուսաստանի Դաշնությունից, որևէ մեկը Լաչինի միջանցքում վերահսկողություն չպետք է իրականացնի։ Ադրբեջանն էլ չպետք է խոչընդոտի միջանցքով ազատ երթևեկությունը։ Սա ճշգրիտ այն է, ինչ նախատեսված է 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարությամբ։ Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքներն ու անվտանգությունը պետք է դառնա Ստեփանակերտի և Բաքվի միջև բանակցությունների առարկա միջազգային ֆորմատի շրջանակներում։ Ինչ վերաբերվում է Հայաստանի և Ադրբեջանի միջև հնարավոր խաղաղության պայմանագրին, ակնհայտ է, որ այն պետք է ունենա իրագործման երաշխիքների և վեճերի լուծման մեխանիզմների հասկանալի և գործուն համակարգ։ Հստակ պետք է արձանագրված լինեն սահմանների դելիմիտացիայի պարամետրերը և որևէ էսկալացիա բացառելու հստակ մեխանիզմներ պետք է ներդրվեն։ Կառավարության նիստի հարգելի մասնակիցներ, սիրելի ժողովուրդ, մեզնից և միջազգային հանրությունից պահանջվում է կոնկրետ և անկեղծ ճանկեր իրադրության հետագա լարում թույլ չտալու և համապարփակ կարգավորման հասնելու համար։ Հայաստանի Հանրապետությունը շարունակելու է այս ուղղությամբ բոլոր հնարավոր ճանկերի գործադրումը, բայց այդ ճանկերին զուգահեռ ամեն օրվա հետ ավելի ու ավելի է անհրաժեշտ դառնում Լեռնային Ղարաբաղում և Լաչինի միջանցքում ավելի լայն միջազգային ներկայությունը։ Ադրբեջանի ջանքերը Լեռնային Ղարաբաղը վերածելու հայության նոր կառափնարանի պետք է կասեցվի, և սրա միակ հուսալի ճանապարհը միջազգային լայն մանդատ կրող ներկայացուցիչների ներկայությունն է Լեռնային Ղարաբաղում։ Որպես առաջին քայլ անհրաժեշտ է Լաչինի միջանցք և Լեռնային Ղարաբաղ միջազգային փաստահավաք հրատապ առաքելության գործողումը։ Շնորհակալություն, այսքանը տարածաշրջանի իրավիճակի վերաբերյալ, այժմ առաջարկում եմ անցնել կառավարության այսօրվա նիստի օրակարգի քննարկմանը։ Օրակարգի նախագիծը ձեր մոտ է, առաքելություններ, դիտողություններ կան նախագծի վերաբերյալ։ Չկա, նստայդեմ դրվում եք վերկության, ովքեր են կողմ նախագծի հաստատմանը։ Դեմ չունենք, նախագիծը հաստատված է, քննարկում ենք չզեկուցվող հարցերի փաթեթը, փաթեթի վերաբերյալ առաջ